Հանրապետականն էր այս կանոնակարգը գրել են, որ միշտ քաղաքական մեծամասնությունը վերջում խոսա էլի, բայց դա սխալ է, պետք է փոքրամասնությունը խոսա։ Դա մար հիմա տիկին մակունցը խոսալու է, բայց պատասխանելու հնարություն չի լինելու, բայց ուզում եմ ասեմ հետևյալը։ Սիրելի վաղարշակ, որ ուզում եք պատասխանեք ինձ, այնպես կամ ուզում եք անդրադառնաք, գոնե հաստարակներով անդրադարձեք, կամ այդ 2 րոպեն նվիրեիք, հիմնավորեիք, թե այդ մարմինին չի առանձնանում։ Չկա այդ հիմնավորումը։ Հիմնավորեք արդյունավետ բան, հիմնավորեք ինչի ան արդյունավետ աշխատել ու ասեք, այս հենց արդյունավետ կա, դա է հիմնավորումը, ոչ թե բանը, առանձնացնում ենք որովհետև բան, բայց լա այդ մի կողմ, տեղական չի։ Ժողովուրդ, մեր հարևան Իրանը պայմանավորվածությունները ոնց որ թե սկսում է փոխել Եվրոմիության հետ, Միացյալ Նահանգները դուրս է եկել այդ գործարքից, տարածաշրջանը լարված է, Վրաստանում տեսնում եք ինչ է կատարվում, Ադրբեջանը ամեն օր պատրաստվում է հարձակվի մեզ վրա։ Մի հատ մեր պարլամենտի քննարկումներին նայեք, էլի ասենք, դա ասենք այս պարլամենտը բան է, ադեկվատ է այս իրավիճակին։ 25-ից տարիքը բանը տա, 25-ը, չեմ, մեն մեկ ասում է բան, հետո դուք որոշում չունեք, որ ձեր օրենքն է, եթե ձեր օրենքն այն չեն ձեր պատգամավորների դեմ։ Ասենք դա բան է։ Հա, ջղայնացաք, հա, մի ջղայնացեք, ուզում եմ հասկանամ, էլի։ Այսինքն, տեղից ինչ եք խոսում, պարոն Սիմիձյան, հարգարժան պարոն Սիմիձյան, ինչ ամեն ինչից բողոքում եք, մենք ենք ամեն ինչից բողոքում, բայց մենք ամեն ինչից բողոք ենք, ձեր հալ ինչ կլինի, ձեզ հարց եմ տալիս, ձեզ ասում եմ, այս ինչ որ կա, սա ադեկվատ է եղած իրողություններին տարածաշրջանում և մեր խնդիրներին, մի հատ մեր խնդիրները նայեք, մեր քննարկած բաներին նայեք, պարոն Ռուբինյան, ինչ եք ուզում, թույլ տվեք, որպեսզի մտքերը ամփոփենք, չեք թողում խոսանք։ Ես հայտարարում եմ, որ քաղաքական մեծամասնությունը խանգարում է երրորդ խմբակցության ղեկավարի ելույթը, ես գնացի։ Բարգավաճ Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Նաիրա Զորաբյանը։ Էդմոն ջան, ես կարամ իմ րոպեները տամ քեզ, նայի։